Արարատյան հայրապետական թեմի երիտասարդաց միությունների ավելի քան 100 երիտասարդներ հաղթանակի օրը դիմավորեցին Արցախում։ Առաջնորդանից Սուրբ Սարգիս եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Պետրոս ավագ Քահանա Մալյանի առաջնորդությամբ երիտասարդները ուխտագնացություն էին կազմակերպել Արցախ, որտեղ մայիսի 8-ի լուսաբացին Շուշիի Ղազանչեցոց ամենափրկիչ եկեղեցում հաղթանակի աղոթք արեցին։ Շատ տպավորիչ էր, քանի որ երբ որ սրբազանը կարդում է բարձրաձայն ու դու կրկնում ես աղոթքի ցանկացած տողը, դու հասկանում ես, որ դու մի մեծ առաքելական ընտանիքի մի մասնիկն ես, և մեծ ուրախություն ես այդ պահին ապրում։ Իրոք շատ հուզիչ էր այդ պահին, երբ թեմից ավելի քան 100 երիտասարդ կանգնած միասնական նույն բանն է խնդրում Աստծուց և աղոթում է նույն հաղթանակի ու այդ հաղթանակների շարունակության համար, միասնականության համար, Արցախ աշխարհի հարատևության համար։ Արարատյան հայրապետական թեմի երիտասարդներն ուխտագնացության 3 օրերին այցելեցին զորամասեր, ներկայացան համերգային ծրագրով ու զինվորներին նամակներ փոխանցեցին, որոնք գրել էին հայաստանյան տարբեր ուսումնական հաստատությունների երեխաները, նամակ զինվորին ծրագրի շրջանակում։ Համերգային ծրագրին մասնակցում էին Արարատ, Ծաղկազարդ երգչախմբերը և Վարք Հայոց ազգագրական համույթը։ Ծաղկազարդ երգչախումբը զորամասերից մեկի հրամանատարության կողմից անգամ պատվոգրի արժանացավ։ Պատվոգիր ստացավ նաև ուխտավորներին առաջնորդող հոգևորականը։ Օրը, որ եղանք, ոգին էր մեզ համար շատ կարևոր։ Մենք գնացել ենք իրենց ոգևորելու, փաստորեն հակառակը ստացվեց, իրենք մեզ ոգևորեցին։ Ես ուրախ եմ, որ մեր երիտասարդները, այսպես ոգևորված, հայրենասիրության նոր լիցք ստացած, բոլորն են հայրենասեր, բայց ժամանակ առ ժամանակ այդ բոլորը թարմացնել է պետք, նոր լիցք ստացած մենք վերադարձանք։ Երիտասարդներից շատերն առաջին անգամ էին Արցախում, հատկապես զինվորների հետ նրանց առօրյայով ապրելն այնքան է ոգևորել նրանց, որ որոշել են նամակ զինվորին ծրագիրն Արցախի մյուս զորամասերում ևս իրականացնել։ Աստղիկ Հակոբյան, Գևորգ Ավակյան, Եկեղեցական Կյանք։